ին որոշումը կայացրել եմ ճոն փոշմանի որոշմանս համար։ Ես ցույլ չեմ տա։ Տիկին ադրին է։ Աստծո։ Դավիթ հասա որ գորս։ Ես չգիտեմ ինչ ա եղել, չգիտեմ ինչ ա կատարվել։ Հիմա որ գնամ կհասկանամ։ Մենք սիրում ենք իրար ու մեր սիրո համար պայքարում ենք։ Աղբերս էլ այրա սիրո համար պայքարել։ Մոնիկա, Լիլիթն ու Արամը իրար հետ ապագա չունեն։ Սխալվում ես։ Այսինքն իրար հետ են։